Սիրելի այրենակիցներ, մենք մի քանի օր առաջ այս հրապարակում նաև պայմանավորվեցինք, որ մայիսի 1-ը մեր համար պատմական օր է, մայիսի 1-ը հայ ժողովրդի զարթոնքի օրն է, մայիսի 1-ը այլևս մեր միասնականության, համախմբվածության, մեր մեջքը ուղղելու և վերջնական հաղթանակի գնալու սկիզբն է։ Ուրեմն, ինչ պետք է անենք, սիրելի այրենակիցներ, գլխավոր և ամենակարևոր հարցը, որի համար դուք հավաքվել եք, որի համար առաջկա օրերին մենք միասին գործ ունենք, ուրեմն, մենք անցնող օրերի ընթացքում և այսօր վերջնականորեն այդ հարցը լուծեցին, որ օրվա իշխանությունը մանդատ չունի երկիրը զիջումների տանելու։ Հիմա պետք է լուծենք հաջորդ կարևոր հարցը, պետք է ցույց տանք, որ սրանք ոչ միայն մանդատ չունեն, այլ նաև իշխանություն։ Այսինքն, շատ կարճ ժամանակվա մեջ մենք պետք է կապիտուլյանքին ենթարկենք կապիտուլացիային։ Սա է մեր առջև դրված խնդիրը և այսօր, ափսոս մեր հայրենակիցները այնքան հեռու են, իրար չեն կարողանում տեսնել։ Ժողովուրդ, այս պատմական օր է։ Ժողովուրդ, այս օր մենք փաստեցինք, որ հայ ազգը ծնկի չի եկել։ Ժողովուրդ, այսօր մենք փաստեցինք, որ ծնկի էր եկել ընդամենը մի խմբակ, որը երկիրը տարավ պարտության։ Ուրեմն, միասին, թեև թիկունքի տված, գնում ենք առաջ։